Ինչ է այնտեղ կատարվում եւ ինչ կարող եք ասել։ Վանաձորում արդեն գիշերը ժամը 2:30 բոլորին բաց թողեցին ոստիկանության բաժնից, ըստ էության պահելով առավել քան երևի 14 ժամ, 16 ժամ, նույնիսկ 10-ին հաշված, բացարձակապես անհիմն, որևէ հիմնավորում չներկայացնելով, զուտ այն փաստի հիման վրա, որ հիմնադիր խորհրդարանի կամ անդամներ են, նույնիսկ նախկին անդամներ, որը չէին ճշտել գոնե իրենց ցուցակներում արդեն անդամությունից դուրս է եկել թե չէ, եւ համակիրներին, բայց ընդհանուր այս գործելավոճը ինքը պարզապես արդեն իհարկե ոչինչ զարմանալի չի, որովհետեւ պարբերաբար է կտրվում, հիշենք բառացիորեն 1 տարի առաջ էլեկտրիկ Երևանի ժամանակ մեկ օրվա ընթացքում 247 հոգու բերման ենթարկել է ոստիկանության բաժանմունքներ, բայց այս տարի գոնե նախորդ տարի ոստիկանության բաժիններ էին տանում։ Իսկ այս տարի տեղափոխեցին ոստիկանության ներքին զորքերի զորամաս 1033, որը ընդհանրապես արտառոց երևույթ է, որտեղ զորամասը զինծառայության, այսինքն ոստիկանության ներքին զորքերն, ծառայության վայր է, ոչ թե քաղաքացիական անձանց պահելու վայր, եւ այն տեղեկատվությունը, որը հաղորդել են ազատ արձակվածները արդեն գիշերը ես նայում եմ տեսանյութերը եւ նաեւ որոշ մարդկանց հետ անձամբ եմ զրուցել, ուղղակի պատկերացումներից դուրս է, որ կարելի է նման բացարձակապես ապօրինի եւ անօրինական մեթոդներ կիրառել եւ դա միանշանակ գնահատում են որպես ոստիկանական ահաբեկչություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, այսինքն իրենք եւ իրենց համախոհները որակում են ահաբեկչություն այս խմբի զինված խմբի կատարած գործողությունները եւ նույն իրենք այդ ահաբեկչությունը իրականացնում են անզեն քաղաքացիների նկատմամբ massայաբար եւ մոտավոր առանձին գնահատականներ իհարկե չկա, բայց կարծում եմ նույնիսկ շատ ավելին է, քան անցած տարի։ Պարոն Սարգսյանի, որ ձեր կազմակերպությունը գործեր նախապատրաստում են։ Բնականաբար, մենք հիմա առայժմ ինչքան ես տեղյակ եմ, ուղղակի չէի հասցրել հայտարարություն է տարածվել, որ բոլոր բերման ենթարկվածները դիմեն, եւ տվյալների գոնե հավաքագրում կատարենք, որովհետև շատերը նույնիսկ միմյանց չեն էլ ճանաչում, փաստերը հավաքագրենք եւ նաեւ համապատասխան իրավական ընթացք տանք, որովհետև այնուամենայնիվ պետք է իրավական լուծումներ տրվեն։ Մենք պետք է փորձենք եւ դա է մեր գործունեության իմաստը եւ իշխանություններին նաեւ տեղափոխենք իրավական դաշտ այն ապօրինության դաշտում, որում իրանք գտնվում եւ պարբերաբար մեզ փորձում են ներգրավել այդ ապօրինության դաշտը։ Բերման ենթարկվածները ծեծի ենթարկվել են։ Կան ծեծի ենթարկվածների ծեծի մասին ուրեմն վկայություններ կան։ Եվ ինչ ընթացք եք տալու այդ։ Նույնիսկ եմ կրկնում, պետք է ուղղակի այդ մարդկանց զոհերի, դժողների հետ ուրեմն հանդիպել, խոսել, որովհետեւ շատ կարճ ժամկետում այդքան մեծ ապօրինությունների ծավալ է։ Ցավոք սրտի անցած տարվա էլեկտրիկ Երևանի փորձը ցույց տվեց, որ շատ քիչերն են համաձայնվում իրավական մեթոդներից օգտվել, որովհետև չեն վստահում, բայց մենք գտնում ենք, որ այլ ընտրանք չկա։ Միջազգային հանրություն եւ կառույցները նման ոստիկանների պահվածքին ինչպես կվերաբերեն, ինչ գնահատականներ կվերաբերվեն, որովհետև արդեն իսկ ոստիկանության գործողությունների վերաբերյալ մի շարք միջազգային փաստաթղթերում Հայաստանի վերաբերյալ արձանագրված է։ Խոսքը վերաբերում ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեում, խոշտանգումների կանխարգելման կոմիտեի զեկույցներում Հայաստանի վերաբերյալ ուրեմն հստակ գրված է, որ չեն քննվել ոստիկանության կողմից ապօրինությունները, խոշտանգման, վատ վերաբերմունքի դեպքերը։